վիճակից ոնց ելնենք, որ 20,000 դրամ ջեբներս չունենք, էդի ասա։ Դե մեռնեմ քեզի, բերելու ենք, բան անենք էլի, մեռնեմ քեզ, աշխատավարձ ուր ես։ Դե եթե պրոբլեմ չունես, Վարուժանը քոնն է իմացել, թե գագրած Վարուժանին սարինենք, ասեմ, որ օրը գա, գալու ենք հետևներիցը պատրաստ կլինենք։ Հեմ այդ Հակոբիկի մոտ փող մող ֆռում, հա։ Արա Հակոբիկի մոտ ախպեր փող չի ֆռում։ Բայց ասաց կֆռա, բան, ինձ ասաց գազի փողը բանն է կմուծեմ, բան ես իմ։ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի կողմից իրականացված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ Ուժեղ Հայաստան կուսակցության անունից հանդես եկող մի խումբ անձինք 2026 թվականի հունիսի 7-ին կայանալիք Ազգային ժողովի ընտրությունների ընթացքում հիշյալ կուսակցության օգտին քվեարկելու պայմանով մի շարք քաղաքացիների, այդ թվում քողարկված եղանակով, տվել են ընտրակաշառք։ Հեսա դվիժենի կանի ախպերդ։ Երկուշաբթի, երեքշաբթի չկորես, որ մի հատ տեղի շտենք մարդը մի 100 հազար մեկալ։ Միշտ է, բայց դվիժենիները ինչ պետք է արվի, Ախպերս տակտիշնի կանենք, ջոգի։ Տակտիշնի ո՞րն է, ամի։ Հա։ Մի հատ երկուշաբթի, երեքշաբթի մարդը մի 150 կդնենք ջեբներս։ Հələ մորքուրին է կգրանցեմ մամայիդ, ջոգի։ Պարզվել է, որ Ուժեղ Հայաստան կուսակցության անունից հանդես եկող անձը Հայաստանի Հանրապետության նախագահի համապատասխան հրամանագրով Ազգային ժողովի հերթական ընտրություն նշանակված լինելու պայմաններում խախտել է ընտրության ժամանակ բարեգործության արգելքը, ինչպես նաև տեղեկություններ են ստացվել հանրահավաքներին մասնակցելու նպատակով քաղաքացիներին նյութապես շահագրգռելու վերաբերյալ։ Հա, հա, վաղը ժամը 12-ին ազգային ժողով ենք լինելու։ Կարա դու գաս։ 12-ին արետ չար ժամ ա, բայց բոլորս արը։ Ապես մի բան կանենք, լավ։ Հա, 11:30 կեթան գրասենյակ, հələ տենամ ինչա, 20,000 կվերցեմ, ինչև տենանք ինչ ենք անեմ, այդ 20,000 կվերցեմ, կտամ ցո ձեռդ փող լի, կստանաս կտանք կրգոն կանենք։ Լավ։ Վաղը տենանք ինչ ալեմ, էլի Մամիկոնյան Վարդան պետք է անենք։ Հետդ մարդ կարաս վերցես։ Հեսա ջոգե մարդ։ Էս որ կա քո ընկերներից կարաս վերցես, էլի։ Բենզին ա, մենզին ա, պապիրոս ա, բան ա, ջոգի։ Ստանամ, սա աշխատավարձ եմ գործի տեղը։ Դե ընկերոջդ ինչքան ընկեր ունես, վեկալ։ Կյանքիդ մեռնեմ։ Կարաս աները չտե վեկալ, այս դմբուլիկին գագոյին։ Ախպերս։ Ցավի կտանեմ։ Հետո վեկապով կյանքիդ մեռնեմ։ Կարա՞ք էն մի հատն էլ մամային գրանցեմ։ Աղջի, մամային չէ, գոնե հորդ։ Դե պապան չի կարա աշխատա, բան ա ինքը։ Աղջի, ինչ կապ ունի։ Հորդ։ Դեպքի առթիվ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով նախաձեռնվել է քրեական վարույթ, կատարվել են մի շարք խուզարկություններ, ձերբակալվել է 5 անձ։ Լիանա Խաչատուրյան, Մհեր Արշակյան, Լուրեր։